Ողջույն։ Տեսեք, երեք այսօր, չգիտենք, պաշտոնից ազատման SMS է ստացել ԱԱԾ տնօրեն Արմեն Աբազյանը։ Ինչու է SMS ստացել, որովհետև ըստ երևույթին մի հատ սկզբում ստացել է չի կատարել Փաշինյանի պահանջը Սամվել Կարապետյանին մասկի շոուով ձերբակալելու վերաբերյալ, ստացել է երկրորդը։ 5 տարի շարունակ Արմեն Աբազյանը հլու հնազանդ կատարել է Նիկոլ Փաշինյանի պահանջները, շատ դեպքերում գրպանը դնելով սպայի պատիվն ու ուսադիրները։ Աբազյանը այդ պաշտոնի նշանակվել է 2020 թվականի կապիտուլյացիայից մեկ օր առաջ ու Նիկոլի հետ միասին երկիրը անցկացրել պարտության, կորստի միջով, կոմպրոմատներ են հավաքել տարբեր մարդկանց վրա, քրգործերի նյութեր են սարքել մարդկանց գլխին, բայց այնուամենայնիվ եղավ մի բան, որ հրաժարվեց անել, ստացավ իր բաժին SMS-ը ու գնաց հասավ պաշտոնանկ եղած մյուս հնազանդներին, ինչպես Թումանյանը կասեր, գնաց խառնվեց 1000 տարվա մեռելներին, կամ ինչպես Նիկոլը կասի, գնաց հասավ Նիժնի տապր։ Կրկնում եմ, բոլոր պաշտոնյաների համար, ինչ ջանասիրությամբ էլ ամենասև գործը անեք Նիկոլի համար ու իր պահանջով, մեկ է նա օգտագործելու է դուրս շպրտի առանց պարտքի զգացում ունենալու եւ այս առումով Նիկոլն ու Ալիևը շատ նման են։ Փաշինյանը եւս պետք է իմանա, որ ինչքան էլ հլու հնազանդ կատարի Ալիևի պահանջները, մեկ է ինչ որ փուլում լինելու է մի պահանջ, որը չի կարողանա կատարել։ Կարող է օրինակ այդ պահանջը վերաբերի իր ընտանիքին ու չկարողանա կատարել ու հաստատ հայտնվելու է Ալիևի սև ցուցակում, մոռանալու է այն բոլոր լավությունները, որ արել է Նիկոլը Ադրբեջանի ժողովրդի համար ու հրապարակի այն բազմաչարչար կոմպրոմատները։ Նիկոլ Փաշինյանի երեկվա քայլերը այսօրվանը եւս քրեական օրենսգրքի մի քանի հոդվածի մեջ են տեղավորվում։ Ընդամենը մի քանի օր առաջ ազգային ժողովի ամբիոնից գորգորում էր, թե Սեյրան Օհանյանն ու Արծվիկ Մինասյանը դատվելու են, ու խնդրեմ, Փաշինյանի օգնական դատախազը անմիջապես բերել է նրանց նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու նախագիծ։ Գործարար Սամվել Կարապետյանը աջակցող խոսք է ասում եկեղեցուն, Նիկոլը արձագանքում է կատաղած, դե հիմա ես իմ ձևով կանեմ։ Իր ձևը ինքը չէ, իր ուժը իր սեփական ուժը չէ, իր ձևը դատախազն է, քննչականն է, 6-րդ վարչությունն է, բերետներն են, պարեկներն են, իր ձևը պետական ռեսուրսն է, որը արևածաղկի պես չրթում է։ Երեխաներ կան, որ ինչ որ լավ խաղալիք են ունենում, որից մյուս երեխան չունի, հանում ջիջիլ են գցում։ Նիկոլի այդ խաղալիքը ոստիկանությունն է, իրավապահ համակարգն է։ Ժամեր շարունակ պահել էին Սամվել Կարապետյանին 6-րդ վարչությունում, ապա քննչական կոմիտեում, որ մի հոդված կարողանային հորինել ու 40 վայրկյանանոց տեսանյութից հանեցին իշխանությունը զավթելու հրապարակային կոչերի մեղադրանք։ Մի քանի օր է ինչ մեզ քիփ կպած հարևան երկրի դեմ պատերազմ է։ Մի քիչ որ ռումբը շեղվի ուղուց ընկնելու է մեր գլխին։ Պարզ չէ թե այդ պատերազմը մեր պետություն երբ ու ոնց է տեղափոխվելու, բայց որ որևէ ձև տեղափոխվելու է փաստ է։ Մեր ժողովրդի վստահության քվեն ստացած ու միլիոն անգամ այդ քվեն դավաճանածը իսկական պատերազմ է հայտարարել հայոց եկեղեցուն եւ Երևանից արդեն ազգային բարերար Սամվել Կարապետյանին։ Ինչ է թե իր գործողությունները քննադատում են։ Այն ամենը, ինչ կատարվում է Սամվել Կարապետյանի շուրջ, պատճառը կարծում եմ Նիկոլի վախերն են։ Սամվել Կարապետյանը Հայաստանի ամենախոշոր գործատուներից է, ունի տասնյակ հազարավոր աշխատակիցներ, ու հիմա, երբ Նիկոլի տակից աթոռը գնում է, ինչպես որ պարանը վիզը գցած կախվողի տակից ճոճվում է աթոռը, այդպես Նիկոլը վախենում է բոլորից։ Նիկոլ Փաշինյանը վախեցել է, որ Սամվել Կարապետյանը, երբ ասում է մենք մեր ձևով կմասնակցենք այս ամեն ինչին, նշանակում է դե հիմա պատկերացրեք Նիկոլի ֆանտազիան, հոգեկան այս վիճակում ինչեր նա կպատկերացնի, ու գրոհ է սկսում այդ վախից դրդված։ Նիկոլ Փաշինյանը արդեն բավական երկար ժամանակ ապրում է ամենօրյա վախերի մեջ։ ԱԱԾ տնօրենը դիմակավորված ու ցուցադրաբար չի ձերբակալել, ինչ որ նա կուզեր անել, չի արել, ու նա վախեցել է, որ ահա ուրեմն ձեռքիցս գնում է, էլ չեն ենթարկվում ուժայինները։ Դա իր համար Ժորժ ջան մահի պես բան է։ Նիկոլի տան մոտ սայլուտ են խփում, նա վախենում է, թե ռումբ է իր վրա եկել, ու իմանալով, որ սայլուտ է, աշխատանքից ազատում է ՊՊՑ պետին ու արգելում է երկրով մեկ սայլուտները։ Սա սարսափների մեջ է։
արդեն անդադար, պերմանենտ, կարող է կողքով արագ անցնես ինֆարկտ ստանա։ Ու հիմա ինքը վախենում է, կարող է Սամվել Կարապետյանը իր ձևով իր աշխատողներին հանի փողոց։ Ու ենթադրում եմ, դա կանխելու համար որոշում է գոռալ, թե հեսա հեծը պետք է պետականացվի։ Նիկոլի տրամաբանությամբ, եթե հեծը ազգայնացվեց, աշխատողները ավտոմատ դառնալու են իր աշխատողները եւ նրանց կարող է տանել, ասենք, որևէ համայնքում ԿՊ տեխնացուի քարոզարշավին։ Իսկ հիմա այնտեղ ընդդիմադիրներ են։ Դա Նիկոլի տրամաբանությունն է։ Ընդդիմադիրներն ամենուր են իհարկե, բայց դա այլ թեմա է։ Այդ վախերի պատճառով է, որ նա կատաղում, փրփրում է ու դիմում է իրավապահներին իր միակ գործիքին։ Դե հա մեկ էլ հերթական բլեֆն է գոռում, որ քարոզչական ու հոգեբանորեն ազդի։ Կարող են հեծը ազգայնացնել, տեսականորեն կարող են։ Կարող են փայ մտնել, ինչպես մի շարք հիմնարկներում էր, կարող են փակել, պայթեցնել, քանդել, ինչպես լիքը հիմնարկներում, բայց հետո ինչ եք անելու։ Կարողանալու եք վերականգնել, անխափան աշխատացնել։ Սրանք, որ մի աղամանի բարեփոխում չեն կարողանում անել, մի տոպրակի բարեփոխում չեն կարողանում անել, սրանք, որ սիգարետի արգելքը սրճարանում չեն կարողանում կազմակերպել, սրանք կարող են ռազմավարական հիմնարկի անխափան աշխատանք ապահովել։ Իսկ հեծը վերաբերում է բոլորին, քանի որ բոլորը ունեն լույս ու դրա կարիքը։ Արդեն կարող եմ ասել ինչ է լինելու։ Հոսանքը թանկացնելու են, ռեժիմն էլ բերեն հովհարային անջատումների։ Եթե ոլորտ առ ոլորտ թվարկելով գնանք, ուր մատ են կպցրել, քանդել են, բայց այստեղ ինչ են անելու, պատկերացնում եք։ Դուք գաղափար կազմում եք, հեծը ինչ է, ոնց է կառավարվում, ինչ ջանքեր են։ Տաշիր պիցան, որ հերթով փակում եք, դրանով վատություն եք անում այդտեղ աշխատող մարդկանց, որոնք փող չեն ստանա։ Այն մարդկանց, որոնք մինիմալ փողով համեղ սնվում էին մեծ հաշվով։ Այդ մարդիկ կարող են այլտեղ տեղավորվել եւ աշխատել, այլ տեղում սնվել, բայց հեծը չեք կարող փակել, չեք կարող սովորական մարդուն զրկել հոսանքից, ինչ եթե բան է ասել, որ ձեր Նիկոլի սրտով չէ։ Ու այստեղ շատ է աչքի խփում վրեժխնդրությունը, փոքրոքությունը, կապ չունի թե դու ինչ բարեգործություն ես արել, կապ չունի թե ինչքան հարկ ես վճարում, քանի հազար աշխատատեղ ես ստեղծում, որ դուրս այդ գումարներն աշխատում ես, այստեղ ես դնում։ Նիկոլը պատրաստ է քանդել քո բոլոր բիզնեսները, գործազրկության տոկոս ավելացնել, տնտեսական աճի տոկոս պակասացնել, Հայաստանի հեղինակության հետ խաղալ, բայց պատրաստ չէ լսել իր հասցեին քննադատություն, այն էլ, որը հնչում է իր ականջներում որպես սպառնալիք։ Իսկ աշխատել այնպես, որ քննադատությունները հնարավորինս քիչ լինեն, այ դա չի կարող։ Ասում եմ մասնակցելուն ես հիմա կմիջամտեմ իմ ձևով։ Իր ձևը ուժ ու հզորությունը չէ, վստահությունը չէ։ Այդ ամենը այլևս անվերադարձ կորսված են։ Իր ձևը իրեն լսող ու հնազանդվող կառույցների ներկայացուցիչներն են, որոնք իրենց վրա են վերցնում Փաշինյանի հանցանքների պատասխանատվությունը։ Ու երբ այդ հրաման կատարողները ասեն ստոպ, հերիք է, սա պետություն է, հորդ տնից չես բերել, հաշվեք, որ Նիկոլ այլևս չկա։ Բայց կատարվողի համար պատասխանատվություն բոլոր առումներով լինելու է։ Ոնց տվել եք, այնպես ստանալու եք։ Իրավական եք տվել, իրավական կստանաք։ Հակաիրավական եք տվել, դուք եք ընտրել ձեզ համար նույն ապագան։ Նիկոլը, կրկնում եմ, այս ամենը անում է վախի պատճառով։ Հենց այս պատասխանատվության վախն է նրա մեջ մտել։ Ձեզանից յուրաքանչյուրը գիտի վաղը ինչ է անելու։ Նիկոլը չգիտի վաղը իր հետ ինչ է լինելու, ինքը ուր է լինելու։ Գիտի, որ շատ դժվար է լինելու իր մնալը, վերարտադրվելը, չկա այլևս այն վստահությունն ու աջակցությունը, անգամ մոլի իրեն սատարողների մոտ։ Դրա համար էլ այսպես ներվային է։ Այսօր որքան էլ պարադոքսալ հնչի, իր ճակատագրիտերը ինքը չէ։ Այս պահին իրավապահներն են, վաղը Աստված գիտի, բայց հաստատ ինքը չէ։ Կարճ ասած, Նիկոլ Փաշինյանի վախերը կրիտիկական կետի են հասել, առողջության համար վտանգավոր։ Անցնող տարիների ընթացքում նա բոլորից ստացել է թշնամու կերպար ու իր անհանդուրժողականության, ատելության պատճառով բոլորին թշնամացրել իր հետ։ Ամենուր շրջապատված է հակառակորդներով։ Իր թիմից հեռացվածները, եկեղեցին, պատերազմում զոհերի հարազատները, արցախցիները, սահմանամերձ բնակիչները, փոքր ու միջին ձեռներեցները, հիմա բարերարները, գործարարները,
Նրա համար թշնամի են բոլորը, բոլոր կառույցներն ու բոլոր մարդիկ, որոնք կարող են վտանգ լինել իր անձնական անվտանգությանը։ Մեկին մեկ ջունգլիների օրենքով է կողմնորոշվում։ Դա խոսում է այն մասին, թե ինչքան թույլ է ինքը իրենով, իր կերպարով, իր խոսքով եւ ուժեղ մյուս բոլորը, իսկ դա շատ շուտով քաղաքական հետևանք չի կարող չունենալ։